Միշտ մտածում էի, որ ինտերնետում ցուցադրվող այս խորամանկ խաղալիքները սուտ են, բայց երեկ որոշեցի փորձել ու տղայիս համար պատրաստել այս հեռակառավարվող թղթե ռումբը։ Ապշած էի։ Այն իդեալական աշխատում է։ Դիտեք մինչև վերջ ու կտեսնեք, թե ինչպես դեն գցելու հասարակ թղթերը վերածվում են հրաշքի։ Այն շատ պարզ է հավաքվում։ Երեք հատ թուղթ ոլորում ենք, տափակեցնում ու կտրատում քառակուսիների։ Սոսնձով հաստացնում ենք դրանք ու մի ծայրից անցք բացում։ Անցքի միջով ռեզին ենք անցկացնում ու ամրացնում ատամի չոպիկով։ Մի հատ կարճ թուղթ ենք ավելացնում, սեղմում ու ծալում։ Սա մեր շարժիչն է։ Հետո կտրում ենք երեք շերտ, միացնում իրար սկոչով, որ ծալվի ու բացվի։ Երրորդ դետալի համար մի մեծ ու երկու փոքր թուղթ ենք մերցնում, փոքրերը կպցնում մեծի կողքերից, իսկ հետևում պարան ամրացնում։ Հավաքում ենք։ Երկրորդ դետալը երկկողմանի սկոչով կպցնում ենք պատին։ Առաջինը սեղմում ենք երկրորդին ու մեջը լցնում մանր թղթի կտորներ։ Երկրորդով ծածկում ենք դրանք, իսկ երրորդով ամրացնում աջից։ Հեռվից քաշում եք պարանը ու իսկական հրավառություն է ստացվում։ Պահպանեք այս գաղափարը, որ ալգորիթմները չթաքցնեն այն, ու բաժանորդագրվեք մեր ալիքին։